Այսօր կրկին Հայաստ Գյումրից հաղորդաշարն է եւ այսօր ուզում եմ խոսել politik.am կայքում ուզում եմ խոսել պարադոքսների ընդհանրապես ու մասնավորապես հայկական պարադոքսների մասին։ Իմ ձեռքի տակ Словарь иностранных слов, այս էնցիկլոպեդիան է, ես հիմա ձեր թույլտվությամբ ուզում եմ կարդալ, թե ինչպես է բնորոշում պարադոքսը այստեղ։ Պարադոքսը հուներեն նշանակում է, բառացի եմ կարդում, неожиданный, странный, да, տարօրինակ, իսկ այն նշանակում է հետևյալը. Неожиданное, непривычное, расходящееся с традицией утверждение, рассуждение или вывод. Ну, ես կարծում եմ, որ ռուսերենից թարգմանության խնդիր չկա, այսինքն պարադոքսալ իրավիճակներ առաջանում են հիմնականում այն ժամանակ, երբ որ օրինակ էվոլյուցիա է տեղի ունենում եւ հին բարքերին, հին նորմերին, գիտական հին ձեռքբերումներին գալիս են փոխարինելու գիտական նոր ձեռքբերումները, որոնք կարողանում երբեմն առաջացնում են պարադոքսալ իրավիճակներ, այսինքն հակասությունների մեջ են սկսում մտնել գիտական հին նորմերի հետ, հին մարալի հետ եւ հասարակություններում, ժողովրդներում առաջանում, ժողովրդների մոտ, հասարակությունների մոտ, ազգերի մոտ առաջանում է պարադոքսալ իրավիճակներ գիտական ոլորտում, քաղաքական ոլորտում, հասարակական կյանքի այլ ոլորտներում եւ այսպես շարունակ։ Այսինքն, ֆիքսենք, որ պարադոքսը հիմնականում առաջանում է պարադոքսալ իրավիճակներ հիմնականում առաջանում էին այն ժամանակ, երբ որ տեղի է ունենում էվոլյուցիա եւ զարգացման հետ մեկտեղ նոր, այսպես ասած, բարքերը գալիս են փոխարինելու, երբեմն մերժելու հին բարքերին, գիտական նոր ձեռքբերումները գալիս են մերժելու կամ փոխարինելու հին ձեռքբերումները։ Բայց պիտի ասել, որ ոչ միշտ է, որ պարադոքսալ իրավիճակներ առաջանում են էվոլյուցիայի ընթացքում, կարող են պարադոքսալ իրավիճակներ նաև առաջանալ երբեմն հասարակությունների մեջ մշտապես գեներացվող նենգության, ստորության, նյութապաշտության հետևանքով, եւ ես հիմա ուզում եմ ձեզ ներկայացնել իմ կարծիքով այն պարադոքսները, որոնք ոչ տեղի են ունեցել իմ դիտարկմամբ, այն պարադոքսների շարանից մի ֆրագմենտ, որը տեղի ունեցել իմ կարծիքով վերջին 30 տարվա ընթացքում Հայաստանի Հանրապետությունում։ Դրանք իրենց ծավալներով տարբեր են, իրենց ազդեցությամբ տարբեր են, իրենց բացասական հետևանքներով տարբեր են, բայց բոլորին միավորում է մեկը. պարադոքսալ իրավիճակներ, որոնք կապ չունեն էվոլյուցիայի հետ, որոնք կապ չունեն գիտության հետ եւ կապ ունեն մարդկանց տարբեր խմբերի նյութապաշտության, դավադրության եւ նենգության հետ սիրո հետ։ Առաջին պարադոքսը, որի մասին ես ուզում եմ խոսել, տեղի ունեցավ 90-ական թվականներին, 88 թվականին Հայաստանի հյուսիսային մասում տեղի ունեցավ մեծ աղետ, երկրաշարժ, դրանից հետո պիտի կազմվեր միջկառավարական հանձնաժողով, մասնագիտական հանձնաժողով, որը ընդամենը ամիսներ ազ պիտի ֆիքսեր, որ եթե կոպիտ ասած շին հրապարակներից հայերը մի քիչ կամ հայերը կամ այլ մարդիկ, բնականաբար հիմնականում հայերն էին այդ շինարարության զբաղվողները, մի քիչ քիչ գողանային, այսինքն արմատուրաներ մի քիչ քիչ գողանային եւ ցեմենտը մի քիչ քիչ գողանային, այսինքն շինարարական աշխատանքները համապատասխաններ շինարարական նորմերին, ավերածությունների թիվը, ավերածությունների մասշտաբը կլիներ ավելի ցածր եւ բնականաբար նաեւ դրանից հետո զոհերը, հետևապես զոհերի թիվը կլիներ պատիկ անգամ քիչ, եւ թվում էր, սա եղել է պետական կառավարական հանձնաժողովի եզրակացությունը, այն նաեւ կա համացանցում, դուք կարող եք բոլորը ծանոթանալ դրա հետ, գտնել, ծանոթանալ, եւ կարծես թե տպավորություն էր ստեղծվում, որ սրանից հետո այս տարածքում հայ ազգի մոտ պիտի շին հարապարակից ինչ որ գողություն անելը դառնա մեծագույն տաբու։ Այսինքն, եթե որևէ մեկը հանկարծ փորձի այդպիսի գործողություն անել, նա միջև թորները, միջև ծորները պիտի անիսվի եւ պիտի դառնա այդ գերդաստանը իզգոյ, բայց արի ու տես, որ առաջացած պարադոքսալ իրավիճակ, մի կողմից այդքան զոհեր, այդպիսի նաեւ հանցագործ գործունեության նաեւ հետևանքով, ես մյուս կողմից ընդամենը մի քանի տարի անց, երբ այլ ազգի ներկայացուցիչները Հայաստանի հյուսիսային մասերում, մասնավորապես Լենինականում, հետո Գյումրիում կառուցում են շենքեր, սկզբից հայերը, ովքեր պետք է այդ
բնակարանները բաժանեին անօթևաններին, սկզբից հայերը սկսեցին զանգվածաբար այդ բնակարանները ուղղակի վաճառել։ Իմիջիայլոց սրա մասին 2015 թվականին ընդունեց նաև Նարեկ Սարգսյանը, քաղաքաշինության նախարարը, այսինքն զանգվածաբար վաճառում էին բնակարանները, եւ հետո երբ որ արդեն սկսեցին հայերը կառուցել բնակարաններ, հայերը կառուցել շենքեր, նրանք եւս սկսեցին նույն թափով գողանալ շին հրապարակից տարբեր մատերիալներ, սկսեցին անել այն, ինչ որ անում էին նախկինում։ Ասա իմ տեսած առաջին պարադոքսներից մեկն է, թե ինչպես կարող է ազգը, երկիրը, ժողովուրդը այդպիսի մեծ արհավիշք տեսնի, արհավիշք, որի հետևանքները բազմապատկել էին այսպիսի գործընթացներ, եւ ընդամենը մի քանի տարի անց սկսի զբաղվել հենց այդ նույն գործունեությամբ։ Սա պարադոքս է, պարադոքս, որը գիտության հետ բացարձակապես կապ չունի, որը որևէ բարոյականության հետ կապ չունի, էվոլյուցիայի հետ կապ չունի, գիտական հեղափոխության հետ կապ չունի, եւ կապ ունի բացարձակապես նենգության, ստորության եւ փողասիրության հետ։ Հայաստանի Հանրապետությունում եւս մեկ պարադոքսալ իրավիճակ կա, եթե դուք ուշադրություն դարձնեք, շատ-շատ մարդիկ կան, շատ-շատ խմբեր կան, ովքեր հանդես են գալիս ազգայնական դիրույթում։ Ես մշտապես ասել եմ, որ Հայաստանի Հանրապետությունում ազգային բարի բուն իմաստով ազգայնականներ կան, առանձին անատներ ազգայնական, բայց այդպես խմբեր չկան, լիբերալներ չկան, սոցիալիստներ չկան, չկան անարխիստներ, եւ սա մեր ողբերգությունն է։ Եվ կան, այսպես ասած, ազգայնականներ, տարբեր խմբեր, քվազի, այսինքն ազգայնականներ, հետեւապես, որոնց պայքարը միտված է դեպի գլոբալիզմի դեմ են իրենք պայքարում, բայց պարադոքս է այս իրավիճակի այնտեղ, որ այս մարդիկ գլոբալիզմի դեմ պայքարում են այն պլատֆորմերում, որոնք որ ստեղծել են գլոբալիստները, այսինքն օրինակ ազգայնականները կարող են գլոբալիզմի դեմ, կոսմոպոլիտիզմի դեմ պայքարել գլոբալիստների ամենա տարածված զենքերից մեկի միջոցով, Facebook-ի միջոցով։ Սա եւս պարադոքսալ իրավիճակ է, եւ իմ կարծիքով այս պարադոքսալ իրավիճակը առաջանում է այս դեպքում ոչ թե նենգությունից, այլ երևի թե մի քիչ ապուշության հետևանքով առաջանում այս պարադոքսալ իրավիճակը։ Մեկ այլ պարադոքսալ իրավիճակի մասին եմ ես հետ ուզում իսվել։ Հայաստանի Հանրապետությունում, ընդհանրապես հայ ազգը 20-րդ դարի առաջին ցեղասպանություն վերապրած ազգն է, եւ տարիներ շարունակ տասնամյակներով մենք փորձել ենք աշխարհին ներկայացնել, թե ինչ է տեղի ունեցել, խնդրել, ստիպել, եթե հնարավոր է, որպեսզի աշխարհը ճանաչի, տարբեր պետություններ ճանաչեն առաջին հերթին փոխհատուցման համար, որպեսզի փոխհատուցում տեղի ունենա, որպեսզի հետագայում այլ ցեղասպանություններ տեղի չունենան, եւ նաեւ գլխավորապես նրա համար, որովհետեւ այն մարդը, ով իրականացրել այդպիսի մեծագույն հանցագործություններ, այդ մարդը պետք է ընդունի իր մեղքը, այդ պետությունը, այդ ազգությունը պետք է ընդունել իրենց մեղքը, որովհետև սա պահանջում է բարոյականությունը, եւ սա եղել այն գլխավոր պատճառը, որ հայ ազգը շարունակաբար պայքարում է ցեղասպանության ընդունման համար, բայց ընդամենը մի քանի տարի առաջ, իսկ մասնավորապես 1.5 տարի առաջ հայի ձեռքով ցեղասպանվեց մի ողջ սերունդ։ Ես վստահ եմ, խոսքս վերաբերում է 44-օրյա պատերազմին, դա պատերազմ չէր, դա դավադիր, այսպես ասած կարելի ասել հեղափոխություն էր, որի ժամանակ ցեղասպանվեց մի ողջ սերունդ, եւ այդ ժամանակ մենք բոլորս կամ հասարակության մի ստվար մասը լուր էր, և ուշադիր հետևում էին, թե ինչ է իրականացնում Դավաճան Փաշինյանը և Դավաճան Փաշինյանական խմբակը։ Հայաստանի Հանրապետության ներսում ձևավորվել էր մի այսպես կոչված ներքաղաքական զսպվածության մթնոլորտ, համերաշխության մթնոլորտ, մարդիկ գլուխ էին տանում, որ պատերազմ է, և այդ ժամանակ պիտի լուր լինես, որպեսզի հանկարծ չվնասես, և դա թույլ տվեց, որպեսզի Փաշինյան Նիկոլը կարողանա մեկ անգամ արդեն ցեղասպանություն ապրած ազգի գլխին վերել եւս մեկ ցեղասպանություն։ Սա պարադոքս է, ինչպես կարող է այսպիսի բան տեղի ունենալ ցեղասպանություն վերաբրած, ցեղասպանության համար, ցեղասպանության ճանաչման համար կռիվ տվող ազգի մոտ, այդ ազգի էլիտաների մոտ։ Մեկ այլ պարադոքսի մասին եմ ես ուզում խոսել,
Հայկական պարադոքսի մասին, այս երրորդ պարադոքսը, որ ես ձեզ ներկայացնում եմ, երևի սա պատճառը եւ ապուշությունն է, եւ նենգությունն է, եւ նաեւ վախկոտությունն է։ Եթե էլիտաները եւ նաեւ մենք ունենայինք ձևավորված ինստիտուտներ, ձևավորված քաղաքացիական հասարակություն, վստահաբար կարող եմ ասել, որ պատերազմի 4-5-րդ օրը Փաշինյան-Նիկոլի ձեռքը կբռնեին, այդ ձեռք բռնողը չի եղել։ Եղել են առանձին անհատներ, ովքեր խոսել են այդ պատերազմի դեմ, ձեր բռնող չի եղել, եւ դրա հիմնական պատճառը, բացի նենգությունից, բացի ստորա փողասիրությունից եւ ապուշությունից, երևի գլխավոր պատճառը եղել է վախկոտությունը։ Նա վախկոտությունը բերեց հանգեցրեց նրան, որ մենք ունեցանք այսպիսի արհավիրք։ Մեկ այլ պարադոքսի մասին եմ ես ուզում խոսել։ Պատերազմից հետո տեղի ունեցավ նոր արհավիրք, տեղի ունեցավ Պատերազմից հետո տեղի ունեցավ նոր արհավիրք, դա ընտրություններն էին, եւ ընտրություններից հետո ստացվեց այնպես, որ հաղթեց այն ուժը, իհարկե ընտրությունների արդյունքները կեղծվել էին, բայց ստացվեց այնպես, որ հաղթեց այն ուժը, որը այս պատերազմում պարտվել է։ Ես հիշում եմ ընտրություններից անմիջապես հետո BBC-ի լրագրողը խոսում էր Երևանի կենտրոնական հրապարակից եւ ասում էր, որ это нонсенс, это армянский парадокс. Пашинян проиграл выборы, но выиграл Пашинян проиграл войну, но выиграл выборы. А петки хакарака линер, байс хакарака тэги ունենում եւ BBC-ի լրագրողը նույնիսկ ինքը չէր հավատում, թե ինքը ինչ է խոսում, որովհետեւ այսպիսի բան վստահաբար կարող եմ ասել, որ աշխարհի որևէ ծայրում, որևէ երկրում, որևէ ազգության հետ տեղի չէր ունեցել։ Մի կողմից դու պարտություն ես կրում ընտրությունը, պատերազմում ես միշտ հակառակն եմ ասում, մի կողմից պարտություն ես կերում պատերազմում, բայց մի կողմից դու կարողանում ես հաղթել ընտրությունները, իմիջայլոց նույնիսկ եթե դու կարող ես ասել, բայց չէ, որ ընտրությունների արդյունքները կեղծված են, այո, եթե պարտություն կրած իշխանությունը կարողանում է արդար ընտրություններում հաղթել, սա պարադոքս է, եթե պարտություն կրած իշխանությունը կարողանում է ընտրություն կազմակերպել եւ կարողանում է ընդ այդ ընտրություններում կեղծել ընտրությունների արդյունքները, այսինքն դեռ այդքան ազդեցություն ունի, սա եւս պարադոքս է, այսինքն այս պարադոքսը համաշխարային, բայց կարելի ասել մասշտաբների աննախադեպ պարադոքսեր, որը տեղի ունեցավ հայ ազգի հետ։ Եվս մեկ պարադոքսի մասին եմ ես ձեզ հետ ուզում խոսել։ Հայաստանի Հանրապետությունում գիտությունը այդքան զարգացած չէ, Հայաստանի մեր հայկական բանակը լոկալ բանակ է, որը այդքան, մենք հավատացել ենք մեր բանակով, բայց այդքան ուժեղ բանակ չի եղել, բնականաբար այն ինստիտուտները, որոնք սպասարկում են մեր բանակը, այդքան ուժեղ չեն եղել, հատուկ ծառայությունները այդքան ուժեղ եւ զարգացած չեն եղել, բայց սրա հետ մեկտեղ մենք ունենք տասնյակ, ուղղակի հարյուրավոր գիտության տեխնացուներ, տասնյակ հարյուրավոր գիտության դոկտորներ, մենք ունենք բանակի այսպիսի վիճակի հետ միասին մենք ունենք հարյուրավոր գեներալներ եւ այսպես շարունակ։ Սա եւս պարադոքս է։ Չկա գիտություն, կա այդքան գիտաշխատողներ կամ գիտական աստիճաններ ունեցող չկա։ Հիմա արդեն կարելի ասել, որ բանակը չեմ ուզում ասել չկա բանակ, բանակ կա, բայց այս վիճակում գտնվող բանակ, բայց այսքան գեներալներ։ Պարադոքս է նաև այն վիճակը, որ մենք ունեցանք այս ծանր հետևանքով պատերազմներ ունեցանք, եւ այդ պատերազմից հետո ավելացան նաև ազգային հերոսների կոչումները, ազգային հերոսի կոչումներ ունեցող մարդկանց թիվը, միայն արտակարգ իրավիճակների նախարարը ինչ ասես արժի այդ դեպքը, երբ որ հարավային շրջանում հիմնականում տեղի ունեցավ ճեղքումը, բայց այն ազնվորությունը, որը հարավային շրջանի պատասխանատուններից մեկն էր, այդ ազնվորությունը տրվեց ազգի հերոսի կոչում։ Սա պարադոքս է, պարադոքս, որը չգիտեմ սրա պատճառը որն է, երևի սրա հիմնական պատճառը այն է, որ մենք երևի թե պետական մտածելակերպ չունենք և գումարած նաև փողասիրություն։ Եվս մեկ պարադոքսի մասին եմ ես ուզում խոսել։ Հայաստանը աշխարհյան եզակի պետություններից է, որտեղ ազգային անվտանգության ծառայության գործակալները, այսինքն տվյալ պետության հատուկ ծառայությունների գործակալները, ռեժիմի, այսինքն գործակալները, ռեժիմի շները
ներողություն եմ խնդրում մարդկանց, բայց այս բառը պիտի ասեմ, ռեժիմի բոզերը իրականացնում են հեղափոխություն հենց այն նույն ռեժիմի դեմ, որը հավաքը գրել է իրենց։ Այսպիսի բան երբեք տեղի չի ունեցել, այսպիսի բան չի էլ կարող տեղի ունենալ։ Այսպիսի բան նո Հայաստանի Հանրապետությունում էլ տեղի չի ունեցել, բայց այն ինչ որ ներկայացնում են, հնչում է այդպես. Ազգային անվտանգության ծառայության գործակալները, ռեժիմի գործակալները իրականացրել են հեղափոխություն այն նույն ռեժիմի դեմ, որը իրենց հավաքը գրել է։ Սա պարադոքսալ իրավիճակ է։ Սա պարադոքսալ քաղաքական բան է, վիճակ է, որը չի կարող տեղի ունենալ որևէ երկրում եւ նաեւ չի կարող երբեւե տեղի ունենալ։ Այս իրավիճակը առաջացել է երևի որովհետեւ այն մարդիկ, ովքեր դա կազմակերպել էին, այդ ամենը կազմակերպել էին, մտածում էին, դե տալդա պետություն է, աշխարհից կտրված, մենք ունենք բացարձակ իշխանություն, ինչ ուզենք կարող ենք անել, հա, մարդկանց կարելի է մոլորեցնել։ Ամերիկայի պրեզիդենտներից մեկը Լինքոլնը, եթե չեմ սխալվում, ասել էր, որ կարելի է մի մասին մոլորեցնել երկար ժամանակ, մեծ մասին կարելի է մոլորեցնել կարճ ժամանակով, բայց այս մարդիկ ուղղակի երևի թե որոշել էին, որ պիտի մոլորեցնեն ողջ ժողովրդին հավերժ, եւ ահա դա այս մոլորեցնելու այդ պատրաստակամության հետևանքներից մեկն է։ Եվս մեկ պարադոքսի մասին եմ ես ձեզ հետ ուզում խոսել։ Իմի չայլոց, ես այս կոնտեքստում ուզում եմ նաև հատուկ, լավ, սա առանձին հաղորդման թեմա է, սա չեմ անդրադառնա, հետո առանձին հաղորդումով կանդրադառնամ։ Հաջորդ պարադոքսի մասին եմ ուզում խոսել, դու ստացվել է այնպես, որ Հայաստանի Հանրապետությունը վերջին տարիներին դուք կարող եք դա այդ սահմանը կարող եք նշել ձեր քաղաքական հայեցողությամբ, այս թիվ չեմ ասում, բայց վերջին շատ ու շատ տարիների ընթացքում Հայաստանի Հանրապետությունը դարձել էր պրախատույտ դվոր։ Թուրքական հատուկ ծառայությունները, ոչ միայն թուրքական հատուկ ծառայությունները, բայց եւ նաեւ ադրբեջանական հատուկ ծառայությունները Հայաստանի Հանրապետության որ ծայրից ուզեցել են մտել են, Հայաստանի Հանրապետության որ ծայրից ուզեցել են դուրս են եկել։ Սա ես ասում եմ ամենայն պատասխանատվությամբ։ Թուրքական կառավարությունը Հայաստանի Հանրապետության տարածքում երբ ինչ process ուզել է, գեներացրել է։ Թուրքական կառավարությունը կարող է մի քիչ բան հնչել, գրեիքը հնչել, այս թուրքական կառավարությունը Հայաստանի Հանրապետության տարածքում ինչ ուզեցել է արել։ Դա արել են ուղակի, դա արել են տարբեր ֆոնդերի միջոցով, բանից առաջ, պատերազմից առաջ, մեկ կամ մի քանի օր առաջ Ալիևը եւս անկեղծացավ, սա Ալիևի իմիջալուս մեծ կիքսերից մեկն էր, երբ ինքը ասաց, որ իրենք եւս մասնակցել են այն իշխանապետության, այն հեղափոխությանը, որը տեղի ունեցել Հայաստանի Հանրապետությունում, իրենք ֆինանսավորել են, այդ ֆինանսավորելու ձևով են մասնակցել։ Ստացվեց այնպես, որ թուրքերի, թուրքական հատուկ ծառայությունների կողմից հետ աֆիլացված անձնավորությունը դարձավ սկզբից ազգային ժողովի պատգամավոր, հետագայում դարձավ ազգային ժողովի նախագահ, հետագայում դարձավ արտաքին գործոստ նախարար, եւ այդ մասին տեղեկություններ կան, այդ տեղեկությունները չի երկվել, այդ տեղեկությունները չեն էլ կարող հերկվել, այսինքն եւ մենք կարող ենք միանշանակ ասել, որ իմիջալով երբ որ խոսում ենք այս տեղեկությունների մասին, այս տեղեկությունների մի մասը արդեն նույն ինքը Արաբաթ Միրզոյանը ընդունել է, այս տեղեկությունների մի մասը արդեն ինքը ընդունել է, խոսքը վերաբերում է 2021 թվականի հունիս ամսին Ազատություն ռադիոկայանին տված հարցազրույցին, եւ վստահաբար կարող ենք ասել, որ Արաբաթ Միրզոյանը այդ ցանկի մեջ միակը չի եղել, եւ վստահաբար կարող ենք ասել, որ թուրքական հատուկ ծառայությունների հետ աֆիլացված անձնավորությունները, ովքեր հետագայում դարձել են քաղաքական էլիտայի ներկայացուցիչներ, բազմաթիվ են, տասնյակներով են, եւ նաեւ եթե երբ որ այս մարդկանց գործողությունների հետևանքներն ենք մենք նայում, մենք հասկանում ենք, որ մենք այսօր ունենք մի այնպիսի հետևանք, որը ձեռ է տալիս միայն ու միայն Ադրբեջանի եւ թուրքական կառավարության բանը, ունենք մենք այնպիսի հետևանքներ, որը պետք է Թուրքիայի կառավարությանը եւ Ադրբեջանի կառավարությանը, այսինքն սա եւս խոսում է նրա մասին, որ մենք գոնե բարարանային իմաստով, էնցիկլոպեդիայի իմաստով, այնպես ինչպես գրված է, սահմանված է ՕԺԳ-ի բարարանում, Սլավանում, օտար բարերի բարարաններում, տարբեր էնցիկլոպեդիաներում մենք գործ ենք ունեցել մարդկանց հետ, ովքեր սպասարկել են թուրքական կառավարության շահ, այսինքն եւ
Ընդդիմությունը երկար ժամանակ հնարավորություն է ունեցել, որպեսզի այս հարցերը բարձրացնի պարլամենտում, բայց ցավոք սրտի այս հարցերը ընդդիմությունը չի կարողացել բարձրացնել, չի ցանկացել բարձրացնել, այսինքն մենք ունեցել ենք Հայաստանի Հանրապետությունում մի իրավիճակ, պարադոքսալ իրավիճակ, որը բնականաբար չէր կարող աշխարհի որևէ այլ երկրում տեղի ունենալ, երբ կան մարդիկ, ովքեր առերևույթ իրականացրել են գործակալական գործունեություն, փոխկապակցված են եղել թշնամական պետությունների հատուկ ծառայությունների հետ, եղել է տեղեկատվություն, որը չի հեշքվել, եղել է կասկած, որը չի հեշքվել, եւ այդ անձնավորությունը զբաղեցրել, այդ անձնավորությունները զբաղեցրել են բարձր պաշտոններ. Ես այստեղ նաեւ ուզում եմ հատուկ հիշատակել ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար Միքայել Համբարձումյանի հարցազրույցը, որտեղ ինքը ևս այս ամենի մասին էր խոսում, եւ այդ դրանից հետո ևս որևէ բան չի հեշքվել, եւ սա չէր կարող տեղի ունենալ ոչ Պարսկաստանում, ոչ Իսրայելում, ոչ Ռուսաստանում եւ այսպես շարունակ, եւ սա տեղի ունեցել Հայաստանի Հանրապետությունում, այսինքն Հայաստանի Հանրապետություն, որի տարածքը դարձել էր Պրախատնոյի Դվոր, սա պարադոքսալ իրավիճակ է մի կողմից, եւ մի անգամ, երբ լրագրողներից մեկը հարց էր տալիս մի ընդդեմադիր պատգամավորի, թե այդ ինչպես է ստացվել, որ այսպես է ստացվել, նա ֆանտաստիկ ուղղակի հրաշալի պատասխան տվեց, ասես, որ այս ամենը թույլ է տրվել, որովհետև Հայաստանը չէր կարող դառնալ իզգոյի պետություն։ Եվ ցավոք սրտի հիմա ունենք Պրախատնոյի Դվորի վերածած Հայաստանի Հանրապետություն, եւ հիմա Փաշինյան Նիկոլ կոչվածը, Սամանդուրը պայմանավորվածություն է ձեռքբերել Զանգեզուրի միջանցքի վերաբերյալ, բայց Զանգեզուրի միջանցքի վերաբերյալ կարծես թե քաղաքական էլիտաները իրենց անհամաձայնությունն են փորձում ցուցաբերել, այսինքն կա Պրախատնոյի Դվոր, դա կարծես թե օքեյ է, դա կարծես թե նորմալ է, բայց Զանգեզուրի միջանցքը մենք թույլ չենք տալիս։ Սա եւս պարադոքսալ իրավիճակ է, կան մարդիկ, ովքեր կառավարության կազմում են եւ ում գործունեությունը առերևույթ եղել է գործակալական գործունեություն, կա պարլամենտ, որը պիտի վերահսկողություն սահմաններ կառավարության գործունեության նկատմամբ, բայց չի սահմանել, այսինքն հանդուրժել է բանը առերևույթ, սա հատուկ նշում եմ, հա, առերևույթ թուրքական գործակալական գործունեությամբ զբաղվող կառավարության անդամների գործունեությունը, բայց մի քանի ամիս հետո կամ մի քանի շաբաթ հետո այդ նույն անձիկ դուրս են գալիս եւ սկսում են գորալ կամ գորալ տալ առանց Թուրքի Հայաստան։ Սա եւս պարադոքսալ իրավիճակ է, հարգելի ընկերներ, եւ այսպիսի ֆրագմենտները շատ են մեզ հետ, եւ ցավոք սրտի ոչ այս ամենը ոչ թե պակասելու միտում ունի, այս ամենը միայն ու միայն ավելանալու միտում ունի, եւ ես մի քանի անգամ իմ վերջին հաղորդումներում հարց եմ բարձրացրել դիմելով հայ ազգին, ազգին էլիտաներին, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, թե հարգելի բարեկամներ, վերջը ինչի համար է պետք մեզ պետությունը, վերջը ինչի համար է պետք մեզ անկախ պետությունը, մեզ համար անկախ պետություն պետք է, որովհետև ազգի ֆիզիկական անվտանգությունը, հոգևոր ինքնությունը պահելու իմիջիալյուս հոգևոր ինքնության վերաբերյալ մի պարադոքս էլ կա, երբ որ գործարարներից մեկը ի հեճուկս 1700 ամյա տրադիցիաներ ունեցող հսկա եկեղեցու հորդորների կամքի մտնում է եկեղեցու կոմպետենցիաների մեջ գտնվող հարցի վերաբերյալ, եւ փորձում է այդ հարցը լուծել, խոսքս վերաբերում է մեր Տեր Հիսուս Քրիստոսի արցանին, ի հեճուկս հոգևոր գերագույն խորհրդի հայտարարությանը, ի հեճուկս հեղինակություն ունեցող արքեպիսկոպոսների տարբեր հայտարարությունները։ Սա եւս պարադոքս է, երբ մի մարդը կարող է այդպիսի ձեռնոց նետել 1700 ամյա պատմություն ունեցող տրադիցիաներ ունեցող երկրում, վստահաբար ես կարող եմ ասել, որ եթե այդ նույն անձնավորությունը Գագիկ Զարուհյանը ապրեր Չեչնիայում եւ հանկարծ ինքը պիտի Չեչնիայում Մոհամեդ Սանը կառուցի եւ այնտեղի իմամը ենթադրենք արգելել, ես վստահ եմ, որ դրանից հետո Գագիկ Զարուհյանը ուղղակի այդ մտքի մասին կմոռանար։ Այսինքն, հարգելի բարեկամներ, սա եւս պարադոքս է, մենք պետք է ֆիքսենք մի բան, ես ինչի համար եմ այս ամենը պատմում, մենք պետք է ֆիքսենք մի բան, որ մենք ապրում ենք պարադոքսալ իրավիճակներում,
paradoxal ժամանակներում, որը բերել է մեր գլխին հենց մեր էլիտաներն են բերել եւ այդ պարադոքսալ իրավիճակները որևէ գիտության եւ որևէ բարոյականության հետ առասարը կապ չունեն, որևէ էվոլյուցիայի հետ կապ չունեն եւ մենք պետք է պատասխանենք մի պարզ հարցի. Մեզ պետք է անկախպետություն ինչի համար? Մեզ պետք է անկախպետություն, որովհետեւ մենք այս տարածքում կարող ենք միայն անկախպետության պայմաններում կարող ենք ստեղծել արդար հարաբերություններ, արդար սոցիալական հարաբերություններ, որովհետև անկախ պետության պայմաններում մենք միայն կարող ենք պահել մեր ֆիզիկական անվտանգությունը, հոգևոր ինքնությունը պահել, թե մեզ համար պետք է անկախ պետություն, որպեսզի կարողանանք այս նշած պարադոքսները կամ այլ կերպ ասած այս այլանդակությունները Հայաստանի Հանրապետության տարածքում իրագործելու, իրականացնելու էքսկլյուզիվ եւ մոնոպոլ իրավունքը պետք է մերը։ Պետք է հային լինի, այսինքն այս տարածքում որևէ մադագասկարցի, ուզբեկ, ամերիկացի, թուրք, ադրբեջանցի, ռուս, պարսի կամ չեչեն չպիտի իրականացնեն այն այլանդակությունները, որը իրականացնելու հնարավորություն եւ մոնոպոլ իրավունք ունի անկախ պետության պարագայում հայը։ Ցավոք սրտի, մենք շատ երկար տարիներ ամբողջ աշխարհին ապացուցում ենք, որ մեզ համար անկախ պետությունը պետք է ոչ թե որպեսզի կարողանանք անվտանգ եւ բարեկարգ դարձնել ազգի կամ քաղաքացիների կյանքը, այլ մեզ համար անկախ պետությունը պետք է, որպեսզի պատկերավոր ասած այս այլանդակությունները իրականացնելու մոնոպոլ իրավունքը պատկանի միայն ու միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Ահա այսօր սրա մասին էի ուզում խոսել։ Լավ եղեք, եթե կարող եք ցտեսություն։